որ առնվազն ազատություն ռադիոկայանը ժողովրդավարության այս հայտարար դրսևորումների վերաբերյալ շատ մեծ ընդարձակ ռեպորտաժ կպատրաստի այսօր։ Հուսանք, մանավանդ որ նախընթաց ժամանակահատվածում մենք տեսել ենք առնվազն երկու լրատվամիջոցի ակնհայտ ոչ բարեհաճ վերաբերմունքը թե քաղաքական ընդդիմության և թե նաև հայրենիքի պաշտպանների հանդեպ։ Ես ուզում եմ այս բարձր ամբիոնից հայտարարեմ ամենայն պաշտոնատվությամբ առնվազն երկու լրատվամիջոց, էլ չասեմ հիմա իշխանության թևիտական ազնող մեկ մի շարք այլ լրատվամիջոցներ, հանրային հեռուստաընկերություն և ազատություն ռադիոկայանը, հուսանք, որ հետ այսու կլինեն ավելի օբյեկտիվ և կփորձեն ներկայացնել այստեղ իրան քննարկումները, այլ ոչ թե ձև կտան, թե ներկայացնում են կամ ապահովում են հանրային առողջ լուսաբանման աշխատանքները։